Հետևորդներ ջան, էս էլ է ձեր սիրած թեմաներից, ուրեմն Ոսկեհասկ գյուղից բերել են Samsung մոդելի հեռուստացույց, ձայն կա, պատկեր չկա։ Իմ սորվեցրած ձևով կրնաք արագ հասկանաք, երբ է LED-ի խնդիր, երբ չէ։ Ուրեմն երբ որ միացրիք ֆոնարիկ գցեք էկրանին ու եթե այսպես պատկերը տեսաք, ուրեմն 99%-ով այս ամեն ինչը կվկայ այն մասին, որ LED-երն է այրվել։ Նախ Մանուկյան Արթուրը կքանդե զգուշությամբ, բնականաբար այրված շղթան կգտնի, մեր դեպքում մտիկ երրորդ շղթան էր, այսինքն երրորդ լինիան պոե-պոյ չէր աշխատի։ Փոխելուց հետո շեշտեմ ևս մեկ անգամ, որ կփոխենք ամբողջը, ոչ թե մենակ այրվածը, ու դոր հիմքով էլ կուտանք մետարի երաշխիք, պլյուսը դոր ամպերն էլ կգցենք, որ LED-երը հով աշխատի, այսինքն երկար ծառայե ձեզ, ինչքան հնարավոր է կյանքը երկարնա։ Դե իսկ վերջնական տեսքը հիմա ցույց կտամ։ Սաղը մեր տեղը լավ գիտեք, Շահումյան 208 հասցեում կորցքեն ենք ավտոկայան չհասած, բոլորիցդ շնորհակալ եմ ակտիվության համար ու եթե այս աշխատանքն էլ դուրերը դեկավ, կխնդրեմ կիսվել, լայքել, տարածել, ևս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ։ Եթե նմանատիպ խնդիրներ էլ կունենաք, արդեն գիտեք ուր դիմեք, որ համ վստահելի եղնի, համ երկար ծառայե ձեր հեռուստացույցը։ Այսքանը։